Մահնել թե գտնես հողդ սուրբ գրկես չափսոսած կյանքիդ համար 44 տարեկան հասակում մահացել է երգիչ երգահան Հայկոն։ Նա արդեն մի քանի օր էր ինչ գտնվում էր Միքայելյան հիվանդանոցում, Միքայելյան վիրաբուժության ինստիտուտում։ Երգիչը վարակվել էր կորոնավիրուսային հիվանդությամբ և երկար ժամանակ էր բժիշկները նրա վիճակը գնահատում էին ծանր և պայքարում էին կյանքի համար։ Հայկ Բարիսի Հակոբյան առավել հայտնի էր Հայկո բեմական կեղծ անվամբ, հայ փոփ երգիչ և երգահան։ Գրել է Խաչագողի հիշատակարանը ֆիլմի սաունդթրեքը, որի համար արժանացել է մրցանակի։ Սովորել է Երևանի թիվ 170, ապա Թումանյանի անվան թիվ 32 միջնակարգ դպրոցներում։ 1987 թվականին ավարտել է Երևանի Չուխաջյանի անվան երաժշտական դպրոցը և ընդունվել Ռոմանոս Մելիքյանի անվան երաժշտական ուսումնարան։ 1996 թվականին Մոսկվա 96 երգի փառատոնի ժամանակ արժանացել է առաջին մրցանակին։ 1997 թվականին մասնակցել է Նյու Յորքի Big Apple երգի փառատոնին և դարձել հաղթող։ 1998 թվականին հայկական Այո երգի մրցույթի ժամանակ արժանացել է լավագույն հեղինակ կատարող մրցանակին։ 1999 թվականին ավարտել է Երևանի Կոմիտասի անվան պետական կոնսերվատորիան։ 1998, 1999, 2002, 2003 և 2006 թվականներին լավագույն տեսասկավառակ մրցանակներին։ 2003 թվականին առաջին մենահամերգով հանդես է եկել Ամերիկայի Միացյալ Նահանգների Լոս Անջելես քաղաքում։ 2006 թվականին Հայաստանի Հանրապետության նախագահի հրամանագրով նրան շնորհվել է Հայաստանի Հանրապետության վաստակավոր արտիստի կոչում։ 2007 թվականին ներկայացրել է Հայաստանը Եվրատեսիլ երգի միջազգային մրցույթի ժամանակ և զբաղեցրել 8-րդ տեղը։ 2007, 2010, 2011 թվականներին արժանացել է տարվա լավագույն կոմպոզիտոր մրցանակին։ Մի վախեցիր, Սպանված աղավնի, Խաչագողի հիշատակարանը ֆիլմերի երաժշտության համար։ Գրել է նաև Ոչինչ չի մնա, Հոբելյանական հաճախորդ, Վանա ծովուն արշալույսը, Գարեգին Նժդեհ ֆիլմերի երաժշտությունները։ 2011 թվականին Մոսկվայի հայկական երաժշտական Արմենիա ամենամյա մրցանակաբաշխության ժամանակ արժանացել է տասնամյակի երգիչ մրցանակին։ 2012 թվականին Արմենիա հեռուստաընկերությամբ հանդես է եկել որպես Հայաստանի ձայնը հեռուստանախագծի երաժշտական պրոդյուսեր։ Մահնել թե գտնես հողդ սուրբ գրկես չափսոսած կյանքիդ համար
Կիրառելով տանկեր, հրետանի եւ օդուժ, հակառակորդը փորձել է ներխուժել Արցախի սահմանային պաշտպանության խորհրդի եզրահանգում։
someone, always say goodbye. You should never doubt. All I'll ever do is watch over you. I only wanna guard every beat of your gentle heart. Look and you'll see. You can count on me, depend on me. Anytime you need, any place you say, anything you need, anyhow, wanna be your friend.